DJI Osmo Action 6-ի unboxing-ն ենք անում, ասեմ, որ ինքը հանդիսանում է action կամերաների ամենավերջի սերնդի նորարարությունը, ահա որ լուրջ առաջընթաց կտա ձեզ ձեր բլոգներում, վիդեոներում, եթե նկարում եք հետաքրքիր կադրեր մեքենաների վրա կպած, չգիտեմ, ինչ որ action գործողություններ անելուց, ահա որ ֆունկցիոնալ և իդեալական տարբերակ է ակտիվ մարդկանց, ովքեր ակտիվ շարժի մեջ են գտնվում։ Կամերայի հիմնական և ամենամեծ առավելությունը էդ այն ա, որ ինքը նկարում է քառակուսի կադր։ Հիմա դուք տեսնում եք, հենց ոնց եմ ես քառակուսի նկարել, ու վիդեոյի մեջ ինքը դառնում է հիմա հորիզոնտալ, հետո դառնում է վերտիկալ։ Սա շատ մեծ կամերայի առավելություն է, քանի որ action վիդեոների ընթացքում շատ է կամերան ճոճվում, շարժվում ու դժվար է կոնկրետ հասկանալ հենց այդ պահին, թե դուք որը կցանկանաք նկարեք։ Նաև ասեմ կամերայի մինուսներից մեկը, ուրեմն գտնվում եմ հրաձգարանում, դեղ կրակելու ընթացքում շատ ուժեղ է թրթռում լամպերը, իսկ կամերայի կոնկրետ насտրոյքը իրա դրված է այնպես, որ ինքը նկարի բարձր հերցով, այսինքն բարձր որակով նկարի, ու սա մեծ խնդիր է։ Այս կադրերը դուք կյանքում չեք կարող ուղղեք, այս հատուկ այն մարդկանց, ով իրոք ուզում են առնեն, շատ լուրջ զբաղվեք իրան, ուրեմն насտրոյկա անելով, իրա բոլոր հասկանալով, թե ինչ ֆորմատով եք նկարելու, որտեվ եթե վիդեոն ստացվեց վատ, իրան հետո ուղղելը շատ-շատ դժվար է։